Imshatzile li bajan ortnerin, asum em bari luis, norits gtnvum ek anahiti khohanotsum, norits voroshel em tser het kisvem, mi hat hamegh pars yev boloris hamar matcheli bagadratomsov, aisor tser het miasin patrastelu em boloris tsanot boloris sel grete Կողմից սիրված աղցան պատրաստելու եմ հավի մսով, անանասով աղցան։ Իսկ թե ինչպես եմ պատրաստելու եւ ինչպես մանրամասն նայեք տեսանյութում, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ուրեմն աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ընտրել հավի կրծքամիս, այս դեպքում ես ընտրել եմ հենց հավի ֆիլեն, ոչ թե կրծքամիս, քանի որ նկատած կլինեք, չէ, ես բազմիցս ասել եմ, որ նախընտրում եմ ոսկորոտ հավի կրծքամիս, քանի որ ինքը այդ դեպքում ավելի համեղ է ստացվում, իսկ կոնկրետ այս աղցանի դեպքում ընտրել եմ անմիջապես հավի ֆիլեն, կեղևահանել, կաշվահանել եւ իրան կտեղափոխեմ կաթսայի մեջ, կլցնեմ սառը ջուր, լցնելու եմ ջուրն այնքան, մինչեւ ծածկվի ու կեփեմ, սպասեմ փրփուրը հավաքեմ եւ շարունակենք։ Այստեղ արդեն միսը սկսեց երկվելը, իհարկե հավաքելու ենք երեսի փրփուրը, որից հետո համեմունքներից օգտագործելու եմ մի միայն դափնու տերև, մտածում եմ կհարցնեք թե ինչու, ես էլ ասեմ թե ինչու, քանի որ աղցանը անանասի եւ կոնսերվացված եգիպտացորենի համովա լինելու, այսինքն ինքը նուրբ աղցանա լինելու, այսպես նրբությունը իրան բնորոշող ուտեստա լինելու, այդ իսկ պատճառով կոնկրետ այս դեպքում ես հավի կրծքամիսը չեմ եփի ոչ բահարով, ոչ հատիկապրոր պղպեղով, ոչ եւ անգամ ուրիշ համեմունքներով, քանի որ մեզ անհրաժեշտ է, որ աղցանը ունենա իրան բնորոշող ներբությունը, որպիսի դուր գա մեզ քիմքին։ Ինձ մոտ հավի դրսը կշռում է 800 գրամ, 800 գրամի համար օգտագործում եմ 1 հատ դափնու տերև, աղնել ըստ ճաշակի, ով ինչ չափի որ կնախընտրի, որից հետո ընթացքում հեսա աղը լցնելուց հետո էլ մի քիչ փրփուր կառաջանա, նորից կհավաքեմ, կեփեմ մինչև միսը պատրաստ լինի, նորից իրան կփաթաթեմ տաք սրբիչով, կթողեմ որ ինքն իրենով հովանա, դա մոտավորապես նամանավան տաք հորերին, կտևի 4-5 ժամ, որից հետո արդեն կանցնեմ հաջորդիվ գործողություններին, իսկ ինչու կփաթաթեմ սրբիչով, քանի որ ինչքան ուզում է հավի կրծքամիսը, նուրբ միսը, բայց միևնույն ժամանակ չորելա, չէ, ինքը, ու նշան չունի, որ աղցանի մեջ օգտագործելու ենք կամ թթվասեր կամ մայոնեզ, միևնույնն է, կոնկրետ իմ դեպքում ես սիրում եմ, որ օգտագործվելիք մսեղիքը լինի հյութեղ, իսկ այս մյուս կողմում կացայի մեջ ես պատրաստում եմ կերասի չիր,
արդեն ճիշտ ժամանակահատվածն է, որպեսզի պատրաստենք կերասիչիս։ Էջումս ունեմ մանրամասնած կերասիչիրը իր բոլոր նրբություններով, իր բոլոր պահպանման կանոններով, իր ամեն նրբություններով նկարագրած տեսանյութը ունեմ, եթե կհետաքրքրի, Google-ում կամ YouTube-ում գրում եք կերասիչիր Անահիտից, կբերի։ Ունեմ նաև բազմազան լիկյորների տեսականի, որ վստահ եմ դուր կգացես շատ շատերիդ։ Ինչևէ, փոքրին չեղում, բայց սեզոնին համահուն չեղում, մտածում եմ շատ շատերիդ պետք կլինի, սպիտակ կերասի մուրաբան նույնպես ունեմ, մի խոսքով կարող եք նայել, սպասեմ միսը երբվի, փաթաթեմ Հովանա և կշարունակենք։ Որոշակի ժամանակ անց միսն արդեն մանրացրել եմ, կարող եք մանրացնել ձեռքով, կարող եք մանրացնել հարիչով, այստեղ իմ աշխատանքային սեղանին ունեմ կոնսերվացված եգիպտացորեն, որ կլցնենք մի անգամից թասի մեջ, կլցնեմ նաև հավի միսը, համեմունքներից օգտագործելու եմ մի միայն սև պղպեղ։ Կխառնեմ, որպեսզի համերը հասցնեն, միասերվեն, և փոքրիկ նրբություն, բայց ինձ թվում է կարևոր նրբություն, այս աղցանը մի միայն շատ համեղ է ստացվում մայոնեզով և ոչ թե թթվասերով, այ որ երկու դեպքով էլ, երկու ձևով էլ փորձեք, վստահ եմ տարբերությունը կզգաք, այդ իսկ պատճառով փոքրիկ նրբություննա, բայց կոնկրետ իմ համար կարևոր նրբությունը։ Հիմա ինչու խառնեցի մայոնեզը, որպիսի պղպեղի մսի և եգիպտացորենի համերը ավելի այսպես լավ հասցնեն միախառնվեն։ Այստեղ ունեմ կոնսերվացված եգիպտացորեն, հանեմ ներողություն անանաս, ոչ թե եգիպտացորեն, անանասն էլ հանեմ, կտրտեմ, մայոնեզի մյուս մասն էլ ավելացնեմ և վերջնական տեսքով կմիանամ ձեզ։ Այս դեպքի համար անանասը ես կտրտելու եմ այսպիսի երկար ու բարակ ձողիկների, որպիսի համահունչ ստացվի, կոնկրետ այս տեսքով եմ կտրտելու, կուբիկների չեմ վերածելու, այսպես արագ-արագ կտրտելու եմ, կտրտեմ և արդեն վերջնական տեսքով կմիանամ ձեզ։ Վերջ, սիրելիներս, աղցանն ունի այսպիսի տեսք, զարդարել եմ ըստ ճաշակի, բաղադրատոմս չեմ նշելու, քանի որ կոնկրետ բաղադրատոմս չունի, ամեն բաղադրիչները վերցրել եմ աչկաչափով, տեսանյութում ցույց տվել պատրաստման ընթացքը, պատրաստելու դեպքում դուք կողմնորոշվեք ձեր չափերով ու չափաբաժիններով, մի խոսքով, այսօրվա համար նախատեսեցի այսպիսի շքեղ աղցան,
Դե եթե հավանեցիք լայք եք, կիսվեք ընկերների հետ, իսկ այսօրվա համար այսքանը, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։